Գերլարված էր վիճակը Հայաստանում Լեռնային Ղարաբաղի ներկայացուցչության շենքի մոտ։ Մի քանի տասնյակ Արցախցի բողոքի ակցիային իրականացնում, նախագահից ճշտելու հարցեր ունեին։ Ինչու հայտնվեցին այս վիճակում ու ամենակարևորը, ինչ է լինելու հետո։ Ներխուժեցին շենք ու հանդիպում պահանջեցին Սամվել Շահրամանյանի հետ։ Սամվել Շահրամանյանը դուրս եկավ, ասաց, որ հարցերի պատասխանն ունի ու նաև շատ ասելիք ունի, բայց պետք է այնպես անել, որ ոչ ոք չտուժի։ Քաղաքական հարցեր կան, որոնց մասին չի կարող բարձրաձայնել, բայց մի հարց հստակ է. Արցախի Հանրապետությունը չի լուծարվել։ Հրամանագիրը ստորագրել է ստիպված ռազմական գործողությունները դադարեցնելու համար։ Մի ժամ հետո կառնար պատերազմը, կմտնեին քաղաք, կնեք խոխապիրթեին, Վեշմին հաստատթղթավ, կարել չլուծարվե ժողովրդի կողմից ստեղծված հանրապետությունը։ Սրան ես պատասխանը տալու եմ հանրային ձևով։ Խնդրում եմ մեր բնակչությանը, մեր արցախցիներին, այս ամեն ինչը սա մեծ վտանգավորություն է ներկայացնում։ Ստապ և զգոնինիք այս հարցերի շուրջ, պեչի դիմել սարդարանքների, սա մեզ բնորոշ չի։ Մոգ իրավոք չոնինք սոր, իրար մեջ նման ձևաչափով նման գործելավոչ դրսևորինք։ Նախագահի խոսքն ընդհատող ներկային Սամվել Շահրամանյանը վերադարձավ շենք, ներսում հանդիպեց մի խումբ արցախցիների հետ։ Փակ դռների հետևում նախագահը մեկ անգամ ևս հաստատել է, Արցախը հանձնելու փաստաթուղթ չի ստորագրել։ Են ասում են շատ խնդիրներ ունեն, առօրյա հոգսը հոգալու, կեցության, անորոշությունը խեղտում է, հստակ ոչինչ չի առաջարկում։ Ներկայացուցչության շենքում վիճակը մի քանի անգամ լարվեց ու վերահսկողությունից դուրս եկավ, բանը հասավ ծեծկը։ Սամվել Շահրամանյանը խոստացավ բոլոր հարցերին պատասխանել հրապարակային ելույթով, ասաց ամեն ինչ չէ, որ իրենցից է կախված, բայց կփորձեն խնդիրները լուծել։